ձեզ, դուք գիտե՞ք Միսակ Մանուշյանի մասին ինչ-որ մի բան։ Այ գիտեմ, տիկնոջը ճանաչում եմ։ Հայաստանում է եղել, մարդ է եւ շատ շփվում էր, շատ կենսախինդ, շատ խելացի անձնավորություն էր։ Ճիշտն ասած, այս պահին չեմ կարող շատ կենտրոնանալ, շատ հանկարծակի հարց է, բայց իհարկե տեղյակ եմ։ Իսկ Միսակ Մանուշյանից ինչ կպատմեք։ Անձամբ, ճիշտն ասած, չեմ կարող ասել, մի անգամ բայց ֆրանսիացիների կողմից շատ սիրված, շատ գնահատված, հայկական ծագումով շատ օգտի մշակույթ։ Ընդհանրապես ինչ կարող եք պատմել Միսակ Մանուշյանի մասին։ Գիտեմ, որ Միսակ Մանուշյանը ծնվել է Ֆրանսիայում ու պայքարել է Ֆրանսիայի ազատության համար, եղել է ֆաշիստների դեմ ֆրանսիական պարտիզանական ջոկատներում, հիմնական շարժիչ ուժերից մեկն է եղել, մահացել է Ֆրանսիայում եւ իր աճյունը, լավ չեմ հիշում, երևի անցած կամ նախանցած տարի տեղափոխվեց Երևան։ Ոնց գիտեմ, նրա տարբեր մարմնի մասերը տարբեր երկրներում են թաղված։ Շնորհակալություն։ Ահագին բան նոր իմացա։ Մերսի, մոռացել էի։ Ձեզ էլ շատ Բարև ձեզ, մենք ուզում ենք ձեզ մի քանի հարց տալ Միսակ Մանուշյանի վերաբերյալ, կարող եք պատասխանել։ Այո, իհարկե։ Կարող եք ասել Միսակ Մանուշյանը որտեղ է ծնվել։ Ծննդյան վայրը չեմ հիշի, բայց կարծում եմ Ֆրանսիայում է ապրել և գործունեություն ծավալել։ Իսկ այդ ճիշտ է, որ ինքը ֆաշիստների, իրանց դեմ է եղել։ Հա, ինչքան գիտեմ, իրանց դեմ է պայքարել։